Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հյուրեր, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բավականին որակյալ երկխոսության համար։ Վստահ եմ, որ մեզնից յուրաքանչյուրը իր հետևությունները արդեն անում է և սրանք մեծապես այս քննարկումները կազդեն առաջիկա մեր որոշումների կայացման վրա։ Մի քանի դիտարկում ունեմ այսօր այստեղից հնչած ելույթների վերաբերյալ, որտեղ դուք միգուցե կտեսնեք իմ գնահատականներում և աջակցություն օրենքի նախագծին և որոշակի մարտահրավերներ նախագծում տեղ գտած հիմնավորումներին և դրույթներին։ Նախ, եթե ես ասեմ, խոսվում էր ռազմավարության և օրենքի մասին, խոսվում էր արդյոք ճիշտ է, որ ի սկզբանե լինի օրենքը, հետո ամիսներ կամ տարիներ անց ռազմավարությունը։ Ես ուզում եմ ասել, որ անձնապես ինձ համար, եթե մենք խոսում ենք ինստիտուցիոնալ մոտեցումներից, ապա այն սցենարը, որ մենք ընտրել ենք, անընդունելի է։ Անընդունելի է սկզբում ունենալ ոլորտը կարգավորող և ոլորտի զարգացմանը խթանող օրենսդրություն, չունենալով ռազմավարություն։ Սա ինստիտուցիոնալ մոտեցումների մասին, որովհետև ռազմավարության առկայությունն է, որ մեզ թույլ կտա ճիշտ որոշումներ և որակյալ որոշումներ կայացնել, թե օրենքների և թե ենթաօրենսդրական ակտերի տեսքով։ Ինչու, որովհետև ռազմավարությունը գալիս է ըստ էության նախ գնահատելու եղած ռեսուրսները, իսկ այդ ռեսուրսները տարաբնույթ են, և եղած ռեսուրսների մեջ ֆիքսելու մի քանի ռազմավարական ուղղություններ, որոնցով մեր պետությունը պիտի շարժվի առաջ։ Այ օրենքի քննարկման շրջանակներում ասվում էր, հնչեցին տարբեր կարծիքներ, որ ճիշտ կլինի իրականում ոչ թե համահարթ այդ աջակցությունը կամ ներդրումը, ինչպես որ նշվեց, արվի, այլ ֆիքսվեն մի քանի ռազմավարական ուղություններ և պետությունը այդ ձևով ազդակ տա ինդուստրիային գնալու առաջ։ Բայց եթե չկա ռազմավարական փաստաթուղթ, նշանակում է մենք այդ որոշումները կկայացնենք ինտուիտիվ, զգացմունքային և բացառապես ինքներս յուրաքանչյուրիս պատկերացումների հիման վրա։ Սրանով է կարևոր այդ հերթականությունը, հաջորդականությունը ունենալ ռազմավարություն, հետոնոր օրենք կամ օրենքներ։ Այստեղ ինչու է կարևոր, որ մենք այսօր հենց հիմա քննարկում ենք արտահերթ կարգով օրենքը։ Այստեղ խնդիրը գալիս է և հատվում է մրցակցության բաղադրիչին։ Նորից կարծիք հնչեց, արդյոք սա մենք անում ենք իբրև մրցակցություն, թե մեր երկրի ոլորտի զարգացման մասին է այս ամենը։ Ես ունեմ համոզմունք, որ սա ոչ միայն մրցակցության, այլ շատ սաստիկ ու դաժան մրցակցության մասին է խոսքը։ Պետությունները պայքարի մեջ են մտել ռեսուրսների համար, հանուն ուղեղների, հանուն մարդկային կապիտալի, ֆինանսական կապիտալի և այսպես շարունակ։ Ինչու, որովհետև ես ընկալում եմ, որ օրինակ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կարևորագույն առաքելությունը ապահովել տեխնոլոգիական առավելություն։ Ընդ որում, եթե գիտեք, նախարարության մեջ մի շարք ոլորտներ կան, հիմա ես դրանք չեմ ուզում թվարկել, մենք ընկալում ենք, որ բոլոր ոլորտներով պիտի ապահովենք տեխնոլոգիական առավելություն։ Եթե մենք ասում ենք առավելություն, դա նշանակում է ինքնաբերաբար, որ խոսքը նախ և առաջ մրցակցության մասին է։ Այս օրենքը արտահերթ կերպով և ոչ ինստիտուցիոնալ ճանապարհով առաջ տանելու հիմքում կամ առանցքում ընկած է մրցակցությունը չպարտվելը։ Ես այդպես եմ ընկալում։ Հակառակ պարագայում անկեղծ եմ ասում, որպես ոլորտի պատասխանատու ինքս պիտի հորդորեի, որ մենք ամենօրյա ռեժիմով լծվեինք այդ ռազմավարական ուղությունները արձանագրեինք մենք մեզ համար, որը արդեն ճանապարհ կբացեր, արդեն դրա տակ կազմակերպելու օրենսդրական դաշտը։ Հա, սրանով է կարևոր, որ մենք այստեղ պիտի լինենք ցավոք սրտի ռեակտիվ և ռեակցիոն քաղաքականություն վարենք, որովհետև մրցակիցները դա անում են,
Մի քանի քայլ ավելի առաջ նայելու իմաստով մենք պիտի այսօր կողնորոշվենք, արձանագրելով, որ զուգահեռ պիտի ունենանք ռազմավարական փաստաթղթերը։ Մենք դրա կարիք ունենք։ Եվ այդ ռազմավարական փաստաթղթերում օբյեկտիվորեն, ողջամտորեն լինելու են ընդամենը մի քանի հաշված ուղություններ, որովհետև մենք ունենք սահմանափակ ռեսուրսներ։ Ընդ որում, խոսքը մենակ փողի մասին չի, մեր բյուջեի մասին չի, թե մասնագիտական, թե մարդկային կապիտալի առումով մենք ունենք սահմանափակ ռեսուրսներ։ Հիմա տեսեք, մենք պատկերացնում ենք իդեալական իմաստով, մենք պատկերացնում ենք, որ ոլորտի մեջ տարբեր խաղացողներ կան և պետական քաղաքականության մեջ պիտի դրսևորվի պետության առաջնահերթությունը, թե որ խաղացողին ինչ վերաբերմունք է ցուցաբերում, դրսևորում պետությունը։ Օրինակ, պարզ ասեմ ձեզ, ես անկեղծորեն պիտի կիսվեմ, ինձ համար և ոլորտի պատասխանատուների համար մեկ բան է ուղղակի ունենալ մի ընկերությունը, որը զուտ սոֆտ ծառայություններ է մատուցում, օրինակ, թիրախավորելով Կալիֆոռնիայի շուկան, և երբ խոսում ենք օրինակ վերազգային ընկերությունների մասին, հա, MNC-ների մասին, շատ կարևոր է ֆիքսել, որ օրինակ նրանք, այո, թեկուզ եւ որպես այդպիսին կարող են պրոդուկտը արտահանել եւ այստեղ զուտ աշխատավարձ են տալիս, բայց այդ ընկերություններից դուրս են գալիս սպինոֆ ընկերություններ, այսինքն շատ կարևոր է մեզ համար տարբերակել, մեզ համար, պետության համար։ Երկրորդ ուղղությունը շատ ավելի կարևոր առաջնահերթություն է, որտեղ այնտեղ ծնվում են առաջնորդներ, առաջնորդները ստեղծում են մեր երկրում Made in Armenia կոմպլեքս ընկերություններ և ծառայություններ ու պրոդուկտներ, որ պարզ ասում եմ ձեզ, որ պետության տեսանկյունից չի կարող ավելի բարձր չդասվել, քան լոկ այն ընկերությունները, որոնց պետք է աջակցել, օգնել, բայց այդ աջակցության մեջ պիտի հստակ ընդգծված լինեն և տեսանելի լինեն, թե պետությունը ինչ առաջնահերթություններ ունի։ Հետևաբար սա մեր մոտեցումն է, բայց նորից եմ ասում, բարդ իրավիճակում ենք, որովհետև մի կողմից պիտի փորձենք ինստիտուցիոնալ ազդակները մենք հաղորդենք ինդուստրիային, բայց մյուս կողմից նորից վերադառնում ենք մրցակցությունից բխող մարտահրավերներին։ Սրանով է դժվարանում իրականում մեր խնդիրը։ Այստեղ հնչեց ստիպել բառը, մի երկու բանախոս ասեց, պետք չի ստիպել մասնավորին։ Իհարկե պետք չի ստիպել, և մենք կառավարությունում այդ խոսույթն էլ պիտի արգելենք, որովհետև նաև մտածողության և մտածելակերպի խնդիր է, սխ ստիպելու մասին չէր իմ մի քանի գործընկերների ելույթներ։ Այստեղ նորից ճիշտ ըստ ռազմավարական ուղղությունների ուղղորդման մասին է, իսկ պետությունը ունի և պարտավոր է ունենալ այդ օրինակ գործիքակազմ։ Ինչու՞։ Մենք, եթե շատ պրիմիտիվ լեզվով ասենք, գնում ենք, հավաքում ենք մեր քաղաքացիներից փողը և ասում ենք, թույլ տվեք, մենք ավելի լավ գիտենք, թե ոնց դա կապիտալիզացնենք, դնենք, շրջանառենք տնտեսության մեջ, ավելի բարձր արժեքներ գեներացնենք։ Հետևաբար պետությունը պիտի հաշվետու լինի յուրաքանչյուր քաղաքացու առաջ, թե այդ ոնց է ավելի արդյունավետ ներդրել այդ գումարները։ Այստեղ հավատացեք, ոչ թե խոսքը այդ բանախոսների, ես այդպես եմ պատկերացնում, ստիպելու ու պարտադրելու կամ իմպերատիվ հարկադրելու մասին է, այլ ճիշտ ազդակներ, այդ օրինակ որոշումներով, օրենքներով, կառավարության որոշումներով, ճիշտ թիրախային ազդակներ հասցնելու մասին է, ընդամենը։ Ես այդպես եմ ընկալել, հետևաբար եկեք ֆիքսենք, որ խոսքը լրիվ այլ բանի մասին էր իրականում։ Փորձելով ամփոփել, տեսեք, հիմնականում երկու մոդել քննարկվեց, իսկապես, այսինքն մենք փորձենք այդ մոդելի մեջ, առաջին մոդելի տակ ձևակերպենք, թե ինչպես ենք մենք առաջարկում կամ պատվիրակում ինդուստրիային, որ դրվի ուրեմն հետազոտության մեջ, կրթության մեջ, գիտության մեջ, այդպիսով նաև խթանելով գիտության զարգացումը, հետազոտական բաղադրիչը, ԳՀՓԿ-ն, հա, մյուս կողմից ասում է, թողնենք մասնավորի հայեցողությանը, ինչ որ իմաստով առանձին դեպքերում, առանձին ելույթների մեջ հասկանալի էր, որ կուրորեն վստահելով նաև ինդուստրիային։ Ես դեմ չեմ, եթե մենք
տասնամյակներ կամ դարեր շարունակ ձևավորած լինեինք այդ փոխվստահության մշակույթը մեր երկրում եւ միմյանց միջև իրականում։ Այստեղ խոսք իսկապես գնաց նաեւ հանրային ընկալումների ու վերաբերմունքի եւ մենք անդադար պիտի առերեսվենք այդ իրողությունների հետ։ Մի կողմից շատ կարեւոր է վստահությունը, բայց մյուս կողմից շատ կարեւոր են հստակ, տեսանելի, հաշվարկելի ստուգման ենթակա գործիքների ներդրումը։ Այս առումով ես ուզում եմ, որ սա ուղղակի մեր մտքում ունենանք, որովհետև եթե մենք ասում ենք, որ դա դրվելու է գիտության մեջ, կառավարության մեր գործընկերները ասում են ցույց տվեք ինչպես։ Ցույց տվեք ինչպես, որովհետև նախագծում չի երևում։ Եթե մենք արձանագրում ենք բոլորով, որ ժողովուրդ սպասեք, համբերեք, մենք այնտեղ մրցակցության մեջ ենք, հիմա եկեք սա մի հատ շատ արագ, արտահերթ կերպով օրենսդրությունը ընդունենք, հետո նորից վերադառնանք, էլի մոտեցումը։ Ուղղակի մենք պիտի գնանք այդ փոխզիջումների ճանապարհով, որոշման խնդիրը իրականում։ Բայց անկեղծորեն ես հասկանում եմ նաև իմ գործընկերներին, որոնք ասում են, ցույց տվեք այդ ոնց, եթե ես հիմնարար փաստաթուղթ ենք ընդունում, եւ մեջը որևէ կետ չկա, որովհետեւ դուք ինքներդ էլ եք ասում, որ դա բացառապես այդ ընկերությունների իրավաբանական անձանց հայեցողությանն է թողնվում։ Այդպիսինն է եղել նաև հիմնական, որովհետև փաստաթղթում այդ գործիքները իրականում ներդրված չեն։ Ես ուզում եմ ասել, որ այս աշխատանքը իսկապես շատ կարևոր է, բայց մեզ դեռ ճանապարհ է սպասում անցնել, որովհետև այն, ինչպես վերջում նշվեց, ֆինանսների նախարարության տեսակետը հնչեց, դա նորից հարցերի մեծ դաշտ բացեց, բայց մենք պայմանավորվել ենք, որ մեր համայնքը պետք է աշխատանքային ձևաչափով աշխատի ԲՏԱ նախարարության և ֆինանսների նախարարության գործընկերների հետ, որպեսզի մենք կարողանանք ֆիքսել, որտեղ են այն հատվածները, որ կարող են գնալ փոխզիջման։ Եվ այս արդյունքում, դրա արդյունքում, այդ աշխատանքի արդյունքում կայացնենք կարևորագույն որոշումներ։ Ես իսկապես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ, որ և օրենսդրության, և ռազմավարության մասով մենք անկեղծորեն զգում ենք, որ միայն նախարարության մեր ռեսուրսների վրա դրված չէ։ Եթե մենք գնայինք այդ ճանապարհով, կղզիանայինք, փակվեինք մեր սենյակներում, աշխատասենյակներում, մենք հաջողություն չենք ունենա։ Ես անկեղծորեն ասում եմ, որ մենք ամեն օր զգում ենք ձեր աջակցությունը, երբեմն բարդ խոսակցությունների միջով ենք անցնում, ինչը իրականում ինձ համար այդ բազմակարծությունը եւ երանգները կարծիքների մենք ընկալում ենք ոչ որպես մարտահրավեր, այլ որպես առավելություն եւ փորձելու ենք օգտագործել դա մի նպաստ ոլորտի զարգացման։ Ուզում եմ ասել շնորհակալ եմ նախարարության եւ կառավարության անունից եմ ուզում անկեղծորեն ասել շնորհակալ եմ այդ աջակցության համար։